14-ը ամենատարբեր ստուգատեսը ճամբարային հավերը, ճամբարային երուսը, իր սնունդը, երկերը, բարելը, իր ջոկատավարները, իրական ճամբարային կյանքը, իր արշավներով, մեկորյա և բազմորյա, իր ակումբային գործնեության, լրացուցիչ կրթության, նախագծերով, նախաձեռնություններով, բանգլադեշյան ճամբար, այսպեսին է մեր ճամբարը արդեն ավանդական թվով անգամ դժվար ասել, քանի տարի այդ ճամբարը կա, և երկու շաբաթ շարունակ ծադրվում էր այն ուսումնական առօրյան, որով մենք ևս առանձնանում ենք հայաստանյան, ես կարծում եմ ոչ միայն հայաստանյան դպրոցներից, և դպրոցը ոչ միայն ֆորմալ կրթության կազմակերպիչ, և դպրոցը գրավիչ է ոչ միայն նրա համար և ոչ այնքան նրա համար, որ զանգներ կանչում պարտադրում, և երեխան անգամ չի էլ մտածում, նրան պարզապես քշում են, տանում են դպրոց, և մյուսները այլևս դպրոց չեն գնում, բայց ինքը գիտակցված, ոչ գիտակցված, բայց իր ընկերների հետ, իր ընկերների նման, առանց զանգի, բռնում է դպրոցի ճամբար, որովհետև այդպես իրեն գիտակցելի, որովհետև այդտեղ իր ընկերներն են, այդտեղ իր ուսումնական պարտեզներ, գիտեք ես որ ասում էի դպրոցը նկատում եմ նաև նախակրթարանը, որովհետև մեր կրտսեր դպրոցները գիտեք ունեն 2-5 տարեկանների իրենց աշխարհները, ան այդ ուսումնական համար, ուսումնական պարտեզ նախագծելով ընդգրկված են երեխաները սկսած 2 տարեկանից, որտեղ իրենց հետաքրքրություններն են, հա, իրենց սերերը, ինչ պիտի ավելի կարևոր գործով զբաղված լինեին մեր սովորողները, եթե ոչ ուսումնական համարային ճամբարներում, և այսպեսի առօրյա 2 շաբաթ անընդհատ։